Bağım sörgüsün kangara sıranları nergelen. Nere koçun? Kangara sıranları işime kansız gorsa karkarakan nasıl? Nergelen. Ha aşkatankları antanımı. Çe nergelen çiştim haskanım harçı sensin işim tabi. Kangara sırahi nistaranları ur jangotelen jangotatır. Ayo ayo. İnşe nare nergelen. Ayo. Սխալ են արել են, տեխնիկական բնթագրով գրված է, որ պետք է փոշի ներկված լինի, բայց այտենց չեն կարա ներկեն, փոշի ներկումը նշանակում է, որ վառարանի մեջ պետք է անցնի այդ, իսկ իրենք այնտեղ սաունա փակում են դրել, լենտերն է այտենց օդում թռնում էր, ես եմ կտրել էլի, այնպես որ այդ այն մրցույթը հաղթող կազմակերպությունը, որը արելա, ենթադրում եմ բոլոր նստարանները նույն ձևը արել, այսինքն չի փոշի ներկել էլի։ Կտանք փորձակնության։ Հա՞։ Կտանք փորձակնության։ Փորձակնության պետք չի ակնհայտ տերևում է, որ փոշի ներկված չի։ Պետք է այդ առանձնացնի նստարանները, տանի վառարանի մեջ փոշի ներկում իրականացնի, բերի հետ տնի տեղը։ Ու պետք չի մեր, որտեղ ես եմ բնակվում, մտեի կանգարները մենակ տնցանել։ Բոլոր տեղերը ես բնակվում եմ, ես որ բոլոր տեղերը կարան փոխեն։